ամեն օր բնակիչները հազանգում են այս իրողությունների հետ։ Դե դա այն շարունակությունն է ադրբեջանական քաղաքականության, որը ուզում է միջանցք Սյունիքով, նա ամեն կերպ պետք է սադրի եւ պետք է ամեն ինչ անի, որպեսզի սրանք էլ ասում են, եթե մենք համապատասխան ուրեմն արձագանք տանք, ապա ուրեմն կարող է էսկալացիա լինել։ Այն նապաստակի բանն է, գնամ թփերի տակ սպասեմ, տենամ երբ է գայլը գալու, որ ինձ ուտի։ Էս է։ Իր հերթին նաև վերադառնալով 28-ին եւ Փաշինյանի ելույթը Սարդարապատում, կարծում տեսաք, որ Այո։ հայրենիք փնտրելու կարիք չունենք այլևս, մենք գտել ենք մեր հայրենիքը 29700 քառակուսի կիլոմետրով։ Խնդրեմ, ո՞ւր է այդ 29700-ը, բա ո՞ւր է։ Ով էր ասել իրեն նզովյալ։ Արշակ Սրբազան։ Արշակ Սրբազանը։ Այդ նզովյալը որոշեց, որ հիմա էլ խորհրդային Հայաստանի եւ խորհրդային Միության